Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցի գլխավոր թեմաներին, սա էպիկենտրոնի հիմնական փոխարկումն է, բարի օր։ Առանց չափազանցության Արցախը ծանր վիճակում է։ Պետնախարարը խոսել է գոտիները ձգելու մասին։ Արցախից Հայաստան է տեղափոխվել ևս 3 հիվանդ, նրանց վիճակը ծանր է։ Ստեփանակերտի օդակայանում գիշերած արցախցիները հարկ եղած դեպքում պատրաստ են կտրուկ քայլերի գնալ։ Հանրությունը քննարկում է Սանկտպետերբուրգյան հանդիպումը, ինչ են պայմանավորվել կողմերը։ Չեն եղել արդյունքներ։ Բաքուն տարին ամփոփում է Երևանին ուղված մեղադրանքներով։ Հայ-ադրբեջանական բանակցությունների ձևաչափը Բայրամովի կարծիքով առաջնահերթություն չէ։ Նախատոնական տրամադրություններ մայրաքաղաքի առևտրի կետերում, քաղաքացիները տխուր են։ Ժողովուրդը տխուր է։ Որ ասենք սիրտներս ուրախ է, այդ ձև չի։ Անգլ կոտրված։ Նաև սկսենք Արցախից, որտեղ վիճակը ժամ առ ժամ դառնում է օրհասական։ Պետնախարարը ճգնաժամային իրավիճակում ներդրման հնարավորություններն ու խնդիրները քննարկելու համար հանդիպել է մեծածախ ու մանրածախ առևտրով զբաղվող տնտեսվարողների, ռեստորանների ու հանրային սննդի օբյեկտների սեփականատերերի հետ։ Ռուբեն Վարդանյանն ասել է, որ երկիրը առանց չափազանցության բավականին ծանր վիճակում է։ Սննդամթերքի սղության, էլեկտրաէներգիայի խնայողությունների պայմաններում առաջացել է բազմամարդ միջոցառումների եւ հանդիսությունների անցկացման հետ կապված սահմանափակումների անհրաժեշտություն։ Չնայած ապրանքների սղությանը, Արցախում գնաճ չկա։ Գիտեմ, դուք որոդ աշխատում եք շատ ծանր պայմաններով, որտեղ իրավիճակը չի աշտանում եւ մարդկանց մոտ իհարկե տարբեր ռեակցիաներ կան։ Ես հաշվեցի կարևոր ու մենք հանդիպենք ձեր հետ եւ մենք իրականությունը քննարկենք, որտեղ ինձ թվում է կարևոր է իրավիճակում տապանցեցություն եւ իրայդ միասին հասկանանք, որտեղ ենք մենք գտնվում։ Դրա համար այսօր հանդիպում ոչ թե մենակ ես ինչ-որ ձեզ բաներ եմ ասել, ես ուզում ձեզ այնպես էլ լսեմ ձեր եւ անհանգստությունը եւ հարցերը եւ առաջարկները, որտեղ ձեզ այնպես լավ կյանքը ոչ մեկ չգիտի, մենք ինչքան ինչ որ ուշ եմ ու կայնացնենք, դուք ավելի լավ գիտեք իրավիճակը։ Արցախի բժշկական կենտրոնում բուժվող 3 հիվանդի այսօր տեղափոխել են Հայաստանի բժշկական կենտրոններ, նրանց վիճակը ծանր է։ Արցախից Հայաստան տեղափոխությունը իրականացվել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնից ծանր վիճակում Հայաստան է տեղափոխվել ևս 3 հիվանդ, միջնորդել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն։ Հարազատներն ասում են, սպասում են արդեն 1 շաբաթից ավելի։ Հիվանդի վիճակը գնահատվում է ծանր, պիտի տեղափոխեն Երևան, ճանապարհը փակ լինելու պատճառով, Կարմիր Խաչի օգնությամբ տեղափոխում ենք Երևան, եւ շնորհակալություն եմ հայտնում հանրապետական հիվանդանոցի ողջ անձնակազմից առաջին օգնությունը ցուցաբերելու համար։ Բոլոր այս հիվանդները ստանում են մեզ մոտ բուժում, կոնսերվատիվ բուժում, այսինքն առաջին բոլորովին կոնսերվատիվ բուժում վերջացած էր, վիճակները ստաբիլ են, բայց իհարկե կան հետագա երկրորդ փուլային էտապը, որը պետք է իրականացվի այլ մասնագիտացված կենտրոնում։ Տեղափոխումը վերահսկել են բժիշկն ու բուժակը։ Երկու հիվանդի մոտ պետք է կատարվի խորհրդատվություն եւ համապատասխան միջամտություն կրծքային վիրաբույժի կողմից, եւ մեկ հիվանդ ռուսկային պաթոլոգիա եւս կրկին կրծքային պաթոլոգիա, որը ռուսկաբանական պրոցեսն է, պետք է շղթվի կամ հասկանանք ինչ պետք է իրականացնել։ Համենայն դեպս մեկ շաբաթվա ընթացքում բոլոր այդ հիվանդները ստացել են բուժում հանրապետական բժշկական կենտրոնում, որից երկուսը եղել են ծանր վիճակում։ Հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում դեկտեմբերի 28-ի դրությամբ բուժվում է 11 հիվանդ, 5-ի վիճակը ծայրահեղ ծանր է, կան հիվանդներ, որոնց նույնպես Երևան տեղափոխելու կարիք կա։ Այս ընթացքում արցախցիները օրվա սնունդը սկսել են ընդունել դեղորայքի չափաբաժնով։ Տարեցները հաճախ հրաժարվում են իրենց հասանելի հացից հոգուտ երեխաների, հույս ունեն միջանցքը երկար փակ չի մնա։ Նախորդից մի խումբ ակտիվիստներ հավաքվել են օթակայանի տարածքում, պահանջելով հանդիպում ռուս խաղապահ զորակազմի հրամանատարի հետ։ Անդրեյ Վոլկովը տեղում չէր։ Այսօր էլ լուրեր էին տարածվել, թե խաղապահ զորակազմի ներկայացուցիչները հանդիպել են արցախցի պատգամավորների հետ։ Ակտիվիստները փորձել են պարզել հանդիպման մանրամասները։ Տիկին Լիանան ալյուրի վերջին պաշարն է օգտագործում։ Ժենգյալով հացի հիմնական հումքը կանաչեղենը ձերք է բերում վերավաճառողներից։ Ոչ միայն հայթայթելն է դժվար, այլև թանկ է։ Կա մտավախություն, որ ստիպված է լինելու փակել կրպակը։ Ահա որ թանկացրել են կանաչեղը 350-ով են տալիս։ Մարդ ոնց աշխատի, բայց որպեսզի խանութները չփակեք, մի կերպ յոլա են գնում։ Ալյուրի պակասություն ունենք, ալյուր չկա խանութներում։ Եթե էլի մեկ-մեկ ոչ խանութները հանում են, պեսուկում մեկ-մեկ խանութները հանում են, բայց ալյուրը չկա։
Մեծ խանութներում սամանապակ քանակով պարեն դեռ հնարավոր է գնել։ Փոքր կրպակներում մսամթերք արդեն չկա, կատնամթերք ստանում են քիչ քանակությամբ։ Տիկին Լիանան տեղյակ է, հարևանությամբ գործող խանութներում ինչի կարիք կա։ Կրուպեղենը չկա, շաքարավազը չկա, շաքարը չկա, ձեթը մեկ-մեկ լինում է պակասա, ոչինչ խանութներ կա, շաքարավազը կիլոյից տալիս են։ Մի քանի խանութ ունեմ մատակարարել, ծնունդը բաց եղել է։ Դե ամենակարևորը հացը, ժողովուրդ հացի պակասությունը չեն ուզում։ Մի քանի օր առաջ Կարմիր Խաչի միջնորդությամբ Հայաստանից Արցախ տեղափոխած 10 տոննա բերրի հիմնական մասը դեղորայք է։ Առողջապահության նախարարության ցուցումով այն որոշակի խմբականակով տրամադրվել է դեղատներին։ Ստացել ենք սրտային դեղերը, ճնշման դեղեր, այսինքն ջերմիջեցնողներ, ցավազրկողներ, հոգեմետ դեղեր։ Այդուհանդերձ կան դեղեր, որոնց պահանջարկը թեև մեծ է, սակայն վաճառքում չկա։ Վահանաց և գեղցի դեղերը, օրինակ, ջերմիջեցնողները շատ կան, որ չենք ստանում էլի, Երևան չկա, մենք էլ չենք ստանում։ Ստացած դեղամիջոցների խմբականակը խիստ սահմանափակ է, մի քանի օրից քաղաքացիները նորից խնդրի առջև են կանգնելու։ Ստացել ենք հիմնականում առաջի անհրաժեշտության դեղորայք, մանկական նորաֆեն, պարացետամոլ և այլն, իսկ մեծահասակների համար ճնշման դեղերն է, հիպերտենսիվ դեղերն է, որոնք անհրաժեշտություն են, առանց դրա հնարավոր չի։ Քանակը շատ քիչ է եղել, սուղ է եղել, շուտով էդ էլ կավարտվի։ Ստեփանակերտի օդակայանի հարակից տարածքում մի խումբ արցախցիներ նախորդի երեկոյան և ամբողջ գիշեր սպասել են ռուս խաղապազորակազմի հրամանատար Անդրեյ Վոլկովին։ Պահանջում են բացել միջանցքն ու ապահովել անվտանգ երթևեկ։ Հրամանատարը տեղում չէ։ Հասկանում ենք, որ նաև Ռուսաստանը չի կարողանում ուժ կիրառել, բայց դրա համար կան քաղաքական լուրջ լծակներ, որի միջոցով կարող է Ռուսաստանի Դաշնությունը ազդել Ադրբեջանի վրա։ Ինչու չի դա կատարվում, դա պարզ չէ, դա էլ է նաև հարց, և այդ բոլոր հարցերը մենք ոչ թե ուղում ենք Վոլկովին, այլ փոխանցում ենք Վոլկովին, որպեսզի նա էլ իր հերթին փոխանցի վերադասին, որպեսզի այն վերևներից նորմալ պատասխան ստանանք։ Հավատալով ձեզ եկել ենք այստեղ բնակվել, որ ավտանգությունը դուք գոնե 5 տարով կապահովենք, դա չի իրականանում, ուզում ենք պարզենք ինչու։ Օրվա երկրորդ կեսին տեղեկություն տարածվեց, որ Արցախի կառավարությունում ռուսական խաղապազորակազմի հետ հանդիպում է եղել։ Քաղաքացիները հավաքվել էին վերածննդի հրապարակում, պահանջելով մանրամասներ հրապարակել հանդիպումից։ Խորհրդականներից ոչ ոք քաղաքացիների հետ հանդիպման այդպես էլ չեկավ։ Տիգրան Պետրոսյանն ավելի ուշ հանդիպել է պատգամավորների հետ ու պարզել, սպասումները չեն արդարացել։ Գենադի Երեմյան, Էպիկենտրոն, Արցախ։ Բաքվի նոր հավակնությունները փորձագիտական հաշվարկով վկայում են, որ Ռուսաստանում Երակոմ վերջին հանդիպումը մեղմ ասած ոչինչ չի տվել։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանը ավելի է կոշտացնում իր քորոշում, հատկապես իր սադրանքներին համարժեք գնահատականի բացակայության պայմաններում։ Սրան զուգահեռ մտահոգիչ է հայ-ռուսական հարաբերություններում արդեն նկատվող ճգնաժամը։ Սա Բաքվին կարող է նոր արկածախնդրության տանել։ Այն, որ Լաչինի միջանցքն այդպես էլ չբացվեց, մեկ բան է նշանակում. Սանկտ Պետերբուրգում համաձայնության հասնել չի հաջողվել։ Եթե դատենք նույն Նիկոլ Փաշինյանի խոսքից, ապա նա հերթական անգամ փորձեց այդ պատասխանատվությունը հիմնական դնել հենց ռուսական կողմի վրա, և այդ նույնիսկ ձևակերպումների մեջ որոշակի նեգատիվ երանգներ կային, որոնք այդ թվում ռուսական մամուլում էլ դրանց անդրադարձ կատարվեց, դրանք նեղացվածություն որոշակի անվանեցին։ Ավելի վաղ հնչած հայտարարությանը հակառակ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում տեղի ունեցավ նաև Երակոմ հանդիպում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ։ Սա բացահայտեց միայն Ռուսաստանի նախագահը։ Ինչ հարց է եղել օրակարգում, ինչ լուծումների են հանգել, պաշտոնական տեղեկություն չկա։ Չեն եղել արդյունքներ։ Չմոռանանք նաև, որ Հայաստանի գործող իշխանությունը դիրքավորվում է այնպես, որ իրենք հիմա չեն բանակցում Ադրբեջանի հետ, և գուցե այդտեղ նաև հայկական կողմի որոշակի չի կարելի բացառել, որ կա նաև հայկական կողմի պահանջը այդ շփումներին չտալու պաշտոնական բնույթ, որպեսզի դա չանվանվեն բանակցություններ։ Բաքուն Արցախի շրջափակմանը զուգահեռ Հայաստանից 8 գյուղ է պահանջում։ Ավելին հայտարարում է, թե դեմ է Արցախի հարցը արկախելու ռուսական առաջարկին։ Քանի դեռ Ադրբեջանը չի ստանում Հայաստանից համապատասխան հակազդեցություն, քանի դեռ միջազգային հանրությունը, միջնորդները ադեկվատ չեն արձագանքում Ադրբեջանի կողմից կատարվող քայլերին, ռետորաբանությանը, գործողություններին, Ադրբեջանը իրեն զգալու է շատ ուժեղ, ամենաթողության
տպավորություն է ստեղծվելու Բաքվում եւ հետեւաբար ադրբեջանի ախորժակը գնալով աճում ու աճում է։ Լաչինի միջանցքի ճգնաժամի եւ սեպտեմբերի 13-ին Հայաստանի դեմ հարձակման հիմքում մեր երկրի տարածքով ադրբեջանին միջանցք տրամադրելու պահանջն է։ Անվտանգության խորհրդի քարտուղարի մակարդակով Երևանը հայտարարում է, թե Հայաստանին նաեւ ճնշում են Ռուսաստան-Բելարուս միութենական դաշինքին անդամակցելու համար։ Մոսկվան ոչ միայն հերքեց, այլև սադրիչ որակեց Գրիգորյանի հայտարարությունը։ Սա, եթե նույնիսկ հայտարարություն էր ուղված սեփական հանրությանը հերթական անգամ հակառուսական տրամադրություններ խթանելու համար, բայց մեդալի հակառակ կողմն այն էր, որ արտաքին քաղաքականության տեսանկյունից սա լուրջ չարվածներ բերող հայտարարություն էր, որը նույնիսկ հողկուսակցությանն շատ ուշ հասկացավ եւ հետո սկսեց փորձել ինչ-որ կերպ դա ուղել, հարթել եւ այլն։ Հայ-ռուսական հարաբերություններում ճգնաժամի խորացմանը զուգահեռ արձակվում են Բաքվի ձեռքերը Հայաստանում եւ Արցախում նոր սադրանքների դիմելու ու նոր հավակնություններ ունենալու համար։ Հերմին Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Ադրբեջանը տարին ամփոփում է Հայաստանին ուղված մեղադրանքներով։ Բաքուն նորից դժգոհել է Արցախի նոր պետնախարարից ու անգամ սպառնալիքներ հնչեցրել Ռոբեն Վարդանյանի հասցեին։ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, որ Բաքուն Երևանի հետ բանակցություններում կոնկրետ արդյունքներ է ակնկալում, իսկ ձևաչափը թեև կարևոր է, սակայն առաջնահերթություն չէ։ Ալիևյան ռեժիմը շարունակում է Հայաստանի հանդեպ որդեգրած հայատյաց և թշնամական քաղաքականությունը աշխարհին ներկայացնելով իրականության հակառակ կողմը։ Ամփոփելով անցնող տարին Ադրբեջանի արտգործնախարարը խոսել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին, ընդգծել տարածաշրջանում խաղաղություն հաստատելու Բաքվի ձգտումները և ինչպես ակնկալվում էր իրենց ոչին համահունչ ամեն ինչում մեղադրել հայկական կողմին։ Ադրբեջանի Ռեսպուբլիկա Խաղաղության պայմանագրի քննարկումների շուրջ բանակցությունների առաջին ռաունդը Ժնևում էր, հետո Վաշինգտոնում։ Երրորդ փուլը տեղի ունեցավ հայկական կողմի հրաժարվելու պատճառով։ Նաև տեղի ունեցել սահմանազատման հարցերով համատեղ հանձնաժողովի 3 նիստ։ Ընդհանուր առմամբ ձեռքբերված առաջընթացը շատ սահմանափակ է։ Պատճառը հայկական կողմի ոչ կառուցողական և անհետևողական դիրքորոշումն է։ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, որ Բաքուն Երևանի հետ բանակցություններում կոնկրետ արդյունքներ է ակնկալում, իսկ ձևաչափը թեև կարևոր է, սակայն առաջնահերթություն չէ։ Բայրամովի ասելով, ադրբեջանական կողմի հիմնական նպատակն արդյունավետ բանակցություններն են։ Նա չի բացառել առաջիկայում երկկողմ կամ եռակողմ հանդիպումները։ Բայրամովը մեկնաբանել է նաև Արցախի կարգավիճակի մասին ռուսական կողմի առաջարկը։ Rusiya tərəfi belə bir təklif etmişdi ki, Qarabağın statusu ilə bağlı məsələ Գաղտնիք չէ, որ ռուսական կողմն առաջարկել է Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ հարցը թողնել ապագային։ Մենք առաջին օրից եւ այդ հայտարարել ենք, որ այդ առաջարկն անընդունելի է։ Մենք բանակցում ենք հիմնարար սկզբունքների շուրջ։ Ադրբեջանը գործում է միայն իր ազգային շահերի շրջանակում։ Թեպետ Բաքվի ռեժիմը կտրականապես մերժում է Արցախի կարգավիճակի վերաբերյալ առաջարկը եւ Լեռնային Ղարաբաղի իշխանություններին բանակցային կողմ չի համարում, այնուամենայնիվ Ադրբեջանի գլխավոր դիվանագետը խոսում է Արցախահայերի հետ բանակցությունների մասին։ Բայրամովն ընդգծել է, որ Արցախահայության ներկայացուցիչների հետ ոչ միայն շփումներ են եղել, այլև Սարսանգի ջրամբարի օգտագործման հարցում պայմանավորվածություն են ձեռք բերել։ Այսուհանդերձ Ադրբեջանի իշխանությունը չի կարողանում հանդուրժել Ռուբեն Վարդանյանի ներկայությունն Արցախում։ Պետնախարարին ուղված Բայրամովի խոսքն ավելի շուտ սպառնալիք է հիշեցրել։ Առիթը բաց չի թողել ու նորից խոսել է Արցախի պաշտպանության բանակի մասին։ Մեր դիրքորոշումը հայկական անօրինական զինված խմբավորումներին հստակ ու վճռական է։ Նրանք պետք է դուրս բերվեն շրջանից։ Կարծում եմ, հարցի պատասխանը ներառված է 2020 նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության մեջ, թեպետ հայկական կողմն այլ կերպ է դա մեկնաբանում։ Ի տարբերություն Բայրամովի այս թեմայի վերաբերյալ հորինված մեկնաբանությանը, ադրբեջանական մամուլը նշում է, որ հարցը հստակ ձևակերպում չունի երակողմ հայտարարության տեքստում։ Ադրբեջանի պաշտոնյան անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործում Միացյալ Նահանգների դերակատարմանը, նշելով, որ Վաշինգտոնն ակտիվ ջանքեր է գործադրում տարածաշրջանում խաղաղության հասնելու ուղղությամբ։ Ադրբեջանում հայտարարել են հայ-ադրբեջանական բանակցությունների նոր վաշինգտոնյան ձևաչափի ստեղծման հնարավորության մասին։ Ըստ միջազգային հարաբերությունների վերլուծության կենտրոնի ղեկավար Ֆարիդ Շաֆիևի, դա կախված է մի քանի գործոններից, այդ թվում Գորի Ստեփանակերտ ճանապարից։ Նրա կարծիքով Մոսկվայի եւ Բրյուսելի բանակցային ձևաչափը կարող է վերականգնվել ապագայում, բայց հնարավոր է նաեւ Վաշինգտոնի առաջարկած ձևաչափի ստեղծումը։ Շաֆիևն ասել է, որ որևէ այլ ձևաչափ խելամիտ չի թվում, ակնարկելով, որ Բաքուն չի ցանկանում բանակցությունները վերսկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափում։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։
Ֆրանսիայի տարբեր առանցքային կուսակցությունների առաջնորդեր, չնայած քաղաքական տարբեր հայացքներին, համատեղ բացնամակ են հրապարակել Ֆրանսիայում ամենամեծ լսարան ունեցող Մոնտորաթերթում, հայցելով Ֆրանսիայի նախագահի միջամտությունը Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը երաշխավորելու համար։ Նամակում նշվում է Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության ապահովման անհրաժեշտությունը։ Կոչ է արվել դատապարտել Ադրբեջանի միջազգային իրավունքի դրույթների խախտման, Հայաստանի տարածքի մի մասի օկուպացիայի եւ պատերազմական ոչռագործությունների համար։ Արցախում նախատեսել հումանիտար ներկայություն եւ Հայաստանին ցուցաբերել անհապաղ տնտեսական օգնություն։ Քաղաքական դեմքերը նաեւ պահանջում են հայց ներկայացնել միջազգային քրեական դատարան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից միջազգային խաղապահ զորախումբ ուղարկելու հեռանկարով։ Թվարկման մյուս թեմաները հոսանքի գինը եկող տարի չի բարձրանա, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հաստատեց սակագները, դրանք բոլոր սպառողների համար կմնան անփոփոխ։ Սահմանվել են նաև 2023 թվականի փետրվարի 1-ից գործող էլեկտրաէներգետիկ համակարգի խոշոր արտադրող կայանների և ծառայություններ մատուցող ընկերությունների նոր սակագները։ Թանկացումներ է մայրաքաղաքի առևտրի կետերում, տրամադրությունը տոնական չէ, բայց մարդիկ ամանորը դատարկ սեղաններով դիմավորել չեն ուզում։ Առայժմ պարզ չէ, քանի տոկոս է գնաճը սննդամթերքի շուկայում։ Մոնիթորինգի արդյունքը կհրապարակվի հունվարին։ Խանութներում ու սուպերմարկետներում տոնական երուզեր է։ Մարդիկ վերջին գնումներն են անում, ասում են սիրտ չունեն, անցած տարիների տոնական տրամադրությունն ու ոգևորությունը չկա։ Ժողովուրդը տխուր է, այն առաջվա, այն ուրախությունը, այն պատրաստատության բանը չկա, էլի, ոնց ասեմ, ոգևորությունը չկա։ Միայն թե մեր Արցախի ժողովուրդը կարողանա այս նեղ վիճակից դուրս գա, մենք էլ ինչքան հնարավոր է օգնենք։ Ազգը կոտրված է, տխուր է։ Այս մեր Լաչինի միջանցքը, փակ վիճակում, պատերազմական երկիր, բայց դա չի խանգարում, էլ ինչ անենք, երեխեք ունենք, թոռներ ունենք, պետք է մի թեթև ձևով նշենք, բայց որ ասենք սիրտներս ուրախ է, այդ ձև չի, միչև այս խաղաղության հարցը չլուծվի, այս ամեն ինչը չենք կարող սրտանց ուրախանալ։ Առաջվանը չի, այդպես ասենք, բայց որ մտածում ես ոչ թե օրվա հացի պահանջ կա, այլ խաղաղության, հանգստության, կան մարդիկ, որ իրենց վեճը չի, բայց ով որ մի քիչ ունի հայրենիքի նկատմամբ, որից է սեր, բան և ինքն էլ ինչ-որտեղ մասնագից է այդ բոլորին, իհարկե, ուրախությունը պետք է լինի մի քիչ ներսից էլ, էլի։ Ոչ մի բան չեմ արել։ Տրամադրություն, հա, կարելի է ասել, որ չկա, կախված երկրի իրավիճակի հետ, բայց դե ամեն դեպքում ընդունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ նշում են, բայց չեմ կարծում, որ սեղանի հարստության մեջ է մեր հոգու հարստությունը։ Անկումային տրամադրություններին ազդել է նաև գնաճը։ Պաշտոնական տվյալով սննդամթերքի գնաճը 11.1% է։ Թե կոնկրետ որ ապրանքներն են թանկացել դեկտեմբերին ու քանի տոկոս գնաճը արձանագրվել, պարզ կլինի հունվարին։ Մինչև այդ քաղաքացիները ստիպված են բարձր գներով առևտուր անել։ Թանկացել են, դե ինչ անենք, եթե առնում ենք ասենք 2 կիլո, կառնենք 1 կիլո։ Էլ ոնց կարող ենք, ոչ մի բան չենք կարող, մեզ այնց ոչ մի բան կախված չի։ Օ, սարսափելի, ապրանքների մասին էլ խոսալ չկա։ Անցած տարի եթե մենք հնդկավա առնում ենք, ասենք 2200, հիմա 3500, միսը պարզ անցած տարի 4000 են, փափուկ միսը այս տարի 6000, պատկերացնենք հիմա, աշխատավարձ ուրիշքան ուզում են թոշակը 3000-ով բարձրացնեն, կան ամեն ամսվա որ առևտրես 5000-ն էլ ավելացնում ես, մեկ այլ ոչ մի բան տեղը չի գալիս, էլի, չի ծածկում։ Մսեղենը նույնը թանկ, ընկույզը, հա, բանը, պանիրը, ամեն ինչ նույնը մնում է, մի բան էլ թանկացած, չգիտեմ։ Չի համապատասխանում աշխատավարձը, թոշակը եղած գնային քաղաքականության հետ։ Թանկության պայմաններում որքան գումար են քաղաքացիները ծախսում ու ինչ արժե ամանորի սեղանը։ 200,000-ից ավել երևի։ Երևի 100-150։ 500,000 ինձ թվում է դրամ։ Այդ արդեն նայած ընտանիք, մեծ ընտանիքները տարբեր գումարներ են, նայած հետո ինչ ես առնում, կարելի է ինչքան ունես, այդքանով բավարարվել։ Ժողովրդի մեջ ընդունված է, չէ՞, ասում է, քչով չբավարարվում, շատով չի բավարարվի։ Երևի 150,000, շատ քիչ, շատ-շատ բաներից հրաժարվելով։ Մի 400-500,000 սովորական միջին կյանքի բանով, իսկ մարդիկ կա, որ 10,000 են ծախսում։
Ավանդական ուտեստներով սեղանը մեծ հաշվով անհասանելի է հատկապես թոշակառուներին։ Ամանորին նրանց ամենաճոխ գնումները չեն գերազանցելու 50,000 դրամը։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Տարին բացառիկ հաջող էր հայ մարզիկների համար։ Բոլոր տարիքային խմբերում տարբեր մարզաձևերում մեր երկիրը վերահաստատեց իր տեղը աշխարհի ուժեղագույների շարքում։ Հայաստանի օլիմպիական ազգային օլիմպիական կոմիտեն խոստանում է, մեր մարզիկների հաջողությունները կգնահատվեն։ Սա մեր ընդհանուր ձեռքբերումն է, մեր ընդհանուր հպարտությունը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, ինչպես միշտ, այս տարի ևս 100 պատշաճի պարգևատրում է հաջողության հասած մարզիկներին։ Եվրոպայի և աշխարհի առաջնություններում պատանեկան և երիտասարդական հավաքականների ներկայացուցիչները կստանան մատուցած վաստակին համարժեք խոշոր դրամական պարգևներ։ ՀԱՕԿ-ը, հաշվի առնելով Արցախի շուրջ ստեղծված վիճակը և մեր քաղաքացիների անկեղծ ապրումները, որոշել է այս տարի հրաժարվել ճողտոնական միջոցառումներից և մեր մարզիկների պարգևատրումները կատարել առավել զուսպ պայմաններում։ Որոշումը կայացրել ենք մարզաշխարհի հեղինակավոր ներկայացուցիչների հետ խորհրդակցությունների արդյունքում։ Վստահ ենք, որ այն ճիշտ կընկալվի մարզաշխարհի, մարզասերների և հանրության կողմից։ Համոզված ենք, որ հաղթանակների, մարզական և ազգային արժանապատվության մեր լավագույն օրերը առջևում են և առաջիկայում կունենանք նորանոր առիթներ մեջ շուքով նշելու մեր հաղթանակները։ Մարզաշխարհի համար անցնող տարին աննախադեպ էր հատկապես մեդալների քանակով։ Օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղարը ամփոփել է տարին, ներկայացնելով մեդալների բացառիկ քանակն ու այդ արդյունքին հասնելու համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի դերը։ Ռաչիա Ռոստոմյանը խոսել է նաև սպորտային մենեջմենթի ու հայկական սպորտի զարգացման համար Գագիկ Ծառուկյանի ներդրած ջանքերի մասին։ Հայաստանը 2022 թվականը փակում է մի շարք մարզաձևերում առաջատարի կարգավիճակով։ Արմնուրը զրուցել է ՀԱՕԿ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանի հետ, որը մինչև ցուցանիշներին անդրադառնալը նախ փաստել է, որ պետությունների համար դժվարին շրջափուլերում, երբ գերիշխողը ազգերի անկումային տրամադրություններն են, սովորաբար մարզական մեծ հաջողություններ չեն արձանագրվում, և դա ապացուցված ճշմարտություն է, մինչդեռ հայկական սպորտում դրական անոմալիաներ էին։ Այսօր ես վստահորեն կարող եմ հայտարարել, որ սպորտն այն եզակի ոլորտն է, որտեղ վերջին 15 տարիներին մենք շարունակաբար մեծ հաջողություններ են գրանցել։ 2005 թվականից, երբ Գագիկ Ծառուկյանը ընտրվեց ՀԱՕԿ նախագահ, տարեց տարի հայկական սպորտը առաջընթաց ապրեց։ Կառուցվեցին նոր մարզահամալիրներ, հները վերանորոգվեցին, ինչը նկատվեց նաև մեդալների աճի տեսքով։ Այդ մեդալների աճը ակնառու է նաև վերջին տարիներին, բացառությամբ 2020-ի, երբ COVID ու պատերազմ էր, մնացած բոլոր տարիներին մենք մեդալների թվի աճ ենք ունեցել։ 2015-ի համեմատ ավելի քան կրկնակի աճել է մեր մեդալների թիվը։ Օրինակ 2015-ին ունենք 147 մեդալ, 2022-ին ունենք 306, որից 104-ը ոսկե, ընդ որում սա միայն աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում։ Հրաչյա Ռոստոմյանը հպարտությամբ նաև առանձնացրել է այս տարվա հաջողությունները։ Այս տարի երկար տարիների դադարից հետո աշխարհի չեմպիոն ունեցանք մարզամարզությունում։ Պատմության մեջ առաջին չեմպիոն ունեցանք ձյուդոից։ Շատ լավ մրցելույթներ ունեցան ծանրորդները, որոնք հայրենիք բերեցին 106 մեդալ։ Հաջողություններ արձանագրեցինք նաև թիմային մարզաձևում՝ բասկետբոլում, կոտրելով այն կարծրատիպը, որ Հայաստանը չի կարող հաջողություններ գնացել թիմային սպորտաձևերում։ Այս տարի բասկետբոլի հավաքականը փոքր երկրների Եվրոպայի չեմպիոն դարձավ, տարբեր տարիքային խմբերում ընդհանուր առմամբ 3 մեդալ նվաճեց, մինչև 16 տարեկանների Եվրոպայի C դիվիզիոնում պատանի և երիտասարդ տղա և աղջիկ լավագույն խաղացողները Հայաստանի ներկայացուցիչներն էին։ Այս ամենը նշանակալի ձեռքբերում համարելով, Ռոստոմյանը նշել է, որ բոլոր այս մարզաձևերում հաջողության ու արդյունքների հասնելու համար անհրաժեշտ է լավ մենեջմենթ, մոտիվացիա, համակարգային մոտեցում։ Սպորտային մենեջմենթն իր մեջ բազմաթիվ շերտեր է պարունակում։ Ես այսօր վստահաբար կարող եմ ասել, որ փոքր Հայաստանը մարզական գերտերություն է դարձել։ Մենք մի շարք մարզաձևերում աշխարհում լավագույններից ենք, և մեր մրցակիցները աշխարհի ամենահարուստ մեծ պետություններն են, բայց մենք կարողացել ենք այնպես անել, որ բոլոր հենակետային մարզաձևերում չունենանք առողջ ցերնդափոխության խնդիր։ Թիմային հաշվարկով միշտ լավագույն հնգյակի մեջ ենք հայտնվում, իսկ ծանրամարտով ընդհանրապես այս տարի առաջինն ենք եղել։ Դա նշանակում է, որ մենք ազգային հավաքականը համալրելու և անհրաժեշտության դեպքում առողջ ցերնդափոխություն իրականացնելու առումով որևէ խնդիր չենք ունենալու, իսկ դա, հավատացեք, մեծ ձեռքբերում է։ Ռոստոմյանը հիշեցրել է նաև, որ մինչև Գագիկ Ծառուկյանի կողմից ՀԱՕԿ ղեկը ստանձնելը կային մարզաձևեր, որտեղ 1 կամ 2 մարզիկ էինք ունենում, իսկ այսօր ազգային հավաքականների մարզիչները սպորտի պատասխանատուներն ունեն լավ պատրաստված մարզիկների շրջանում ընտրություն անելու հնարավորություն։ Սպորտում հաջողություններ արձանագրելու կարևոր նախապայմաններից մեկն էլ նաև այն է, երբ տարբեր գերատեսչությունների միջև կա առողջ գործակցություն, կառուցողական մտնոլորտ, թիմային աշխատանք, քանզի այստեղ հաջողելու դեպքում
Հպարտությունն ու հաղթանակն ամբողջ ազգինն ու պետությանն է։ Լրագրողի հարցին, թե արդյոք մարզիկների մոտիվացիա ասելիս կարելի է ֆինանսական խրախուսանք համարել, ՀԱՕԿ գլխավոր քարտուղարն ասել է. Ոչ միայն, իհարկե հաղթանակած մարզիկներին հավուր պատշաճի գնահատելն ու խրախուսելը խիստ դրական ազդեցություն ու նշանակություն ունի, բայց ստեղծված պայմաններում ես վստահ եմ, որ մեր մարզիկները ֆինանսականից առավել այլ մոտիվացիա ունեն։ Պարոն Ծառուկյանը իր վերջին հարցազրույցում շատ խորքային անդրադարձել էր այս թեմային, նշելով, որ մեր մարզիկները հայրենասերներ են, որոնք պայքարում են ոչ միայն իրենց հաղթանակի համար, այլ նաև հանուն մեր հերոս տղաների հիշատակի, ժողովրդական լեզվով ասած ազգի դուխը բարձրացնելու համար։ Այսօր մենք դժվարին ժամանակ են ապրում եւ դժվարությունները պետք է կարողանանք միասնաբար հաղթահարել։ Հայկական ֆուտբոլի անհաջողությունների մասին հարցին պատասխանելիս Ռաչա Ռոստոմյանն արձագանքել է բացառապես որպես սրտացավ ֆուտբոլասեր, հիշեցնելով, որ ՀԱՕԿ-ը չի միջամտում ֆուտբոլային մենեջմենտին։ Կդիմեն աջակցության համար, խորհրդատվության համար, խնդրեմ, մի բան փաստեմ, որ մարտին մենք խաղալու ենք Թուրքիայի հետ, բայց այս պահի դրությամբ նույնիսկ մարզիչ չունենք։ Կարծում եմ, մեկնաբանություններն ավելորդ են։ Ռոստոմյանը խոսել է նաև մարզիկների արտագաղթի մասին, որը համարում է լրջագույն խնդիր, սակայն համեմատության համար հիշեցրել է, որ 2005 թվականից գործ ունենք մարզիկների ներգաղթի լուրջ վիճակագրության հետ։ Սա իհարկե պարոն Ծառուկյանի որդեգրած այն քաղաքականության արդյունքն է, որ պետք է մարզիկների համար ստեղծվեն մեր երկրում մարզվելու եւ մեր երագույնի ներքո հանդես գալու եւ պարգեւատրվելու պայմանները։ Մենք այդպես էլ արել ենք եւ այս տարիներին արտերկրում ապրող ու այլ երկրների դրոշների ներքո հանդես եկող բազմաթիվ մեր հայրենակիցներ վերադարձել են Հայաստան։ Կրկնում եմ, սա մեկ օրում չի եղել, բայց մենք հասել ենք այս արդյունքին։ Ծառուկյանի անձնական գործոնն ու դերակատարումն այս գործընթացում անգնահատելի է եղել։ Մեծ սպորտում անարդարություններն ակնհայտ են, ՀԱՕԿ-ը դրանց հակազդելու մեխանիզմներ իհարկե ունի։ Ժամանակակից աշխարհում խոշոր մարզական միջոցառումները վաղուց զուտ մարզական չեն։ Դրանք ազգերի և պետության հեղինակության կշռի պայքար են։ Ռոստոմյանը վստահեցնում է, մենք դրան պատրաստ ենք և Հայաստանի հեղինակությունը մենք կարողանում ենք բարձր պահել։ Մենք օլիմպիական շարժման համաշխարհային օլիմպիական ընտանիքի լիարժեք անդամ ենք և մեզ այդ ընտանիքում հարգում են։ ՀԱՕԿ-ը վերջին տարիներին իր ուրույն տեղն ունի համաշխարհային սպորտի ընտանիքում։ Մեզ հետ հաշվի են նստում, այն որ ՄՈԿ նախագահ Թոմաս Բախը այցելել է Հայաստան, շատ բան է ասում։ Հայաստանին այսօր վստահում են անցկացնել նաև օլիմպիական մարզաձևերից մեծ մրցաշարեր, սա եւս լուրջ ձեռքբերում է։ Կան անձնական կապեր եւ այստեղ նույնպես Ծառուկյանի դերը մեծ է, բայց ավելին այս թեմայով այլևս ոչ մի բառ չեմ ասի։ Կան թեմաներ, որոնք լռություն են սիրում։ Եվ հարցազրույցը Ռոստոմյանն ամփոփում է իր քաղաքական կուսակցություն հիմնելու մասին հարցով, մեկը միշտ փակելով թեման։ Կուսակցություն չի հիմնում, սակայն որպես քաղաքացի չի կարող անտարբեր մնալ պետության մարտահրավերների, ժողովրդի սպառնալիքների հանդեպ։ Սիրում է իր երկիրը, չի հեռանա և պատրաստ է ճանալ, որ ավելի լավ պետություն ունենանք։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Հայաստանում դեկտեմբերի 28-ից 31-ը, հունվարի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հիդեպ 2002-ի այս օրերին Արարատյան դաշտում և Երևանում գրանցվել են օդետաբանական պատմության ընթացքում դիտված ամենաուժեղ սառնամանիքները։ Արարատի հատվածում ջերմաստիճանը հասել էր մինչև -31-ի, Երևանում -28-ի։ Այսքանը լուրերի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:00-ին կհանդիպենք։